ընկերները, սկսում ենք մեր հերթական վլոգը, ինչպես կարելի է ենթադրել, ես նոր եմ վլոգանք ընդունել եւ պետքա կսեմ խոնավեցնող կրեմ։ Բա խոնավեցնող կրեմ եւ պատճեր հոնքերս էլ եմ հանել, այդ իմ համար ամենատհաճ մասերից է, չեմ սիրում այդ պրոցեսը մի այդ տիպի, բայց եմ որ շասա սիրել չսիրելում, որ նայենք ուշ կգնա կհասնի։ Սյո լողանալուց մազերի սարել եմ այդ գարնիերի մասկան, այդ նոր առածը շամպույնը վերջապես օգտագործեցի, շատ լավն է, երկուսն էլ, դեմքիս էլ դիմակ եմ կսել ջրի մուռով, այդ էկոպարմի, մի խոսքով պոլն եմ, խոդըմ, խնամել եմ դեմքս, սյո, մի հատ էլ պաչիքները սառնանից անեմ։ Ես սիրում պատչեր։ Տալի եմ ատնով պատչեր առնել ես, ես քանի վաղթը կզբաղվեմ դրանով, բայց երևի ուրիշ բան, էլի կորեական կարող լինի, բայց ուրիշ տիպի կփորձեմ այս անգամ, որ բազմաբրազիա լինի, ահա, ոպս, ահա, հիմա գնամ պարկեմ ժողջան, պատչերը հանեմ ու կանցնեմ արդեն իմ նախաճաշի գործերին, ահ, ինչ լավ է ժողովուրդ, թարմության զգացում, վերջ։ Ահա, ավարտվեց մի պատմություն, ու դարձավ հիշողություն, հուշերի անհագծովում, էտո վեր երկում, Սիրվա Հակոբյանը, թե Սոֆի Մխեան, թե Սիրուշոն, թե ով, ինչու սենց մեկը, մի խոսքով, բարի դիտում եմ աղթում ձեզ, եսօր ուզում եմ տնից դուրս գալ, ուզում եմ գնալ մի հատ խանութ, բայց թե ինչ եմ գնելու այդ խանութից, ես ձեզ առայժմ ցույց չեմ կարող տալ, որովհետև վիդեո եմ պատրաստում եւ երբ որ վիդեո հետո պատրաստեմ, այդ վիդեոն պետքա դա լինի, առայժմ ոչինչ չեմ ասում էլի, բայց բախտը կտեսեք, դուք գիտեք, ես ձեզ Գաղտնիքն եմ, այս դովուն համպիրոտոր սպոսիլա միջով մաման լուղանա, հաց ուտի, վիդյոներ նկարի, ու էլ չի պատրաստում սպասել, բայց ասեք, որ արդարացի այն, ինչքան կարան ստի, հա, հասկանում եմ, դժվարա վիճակ, հա, հենց հիմա, հա, հա դելֆին, հա, ուզում ես, որ քեզ գրկեմ, հա, Ջան, հիմա հենց կսում եմ երկել, հետս երկում է նայք, հավատում ես նրան, ով իմ սիրտը, ով իմ սերը տարավ, հավատում ես նրան, ով խոստանում է, ով խոստանում է, հավատում ես նրան, դու նրա հետ երջանի կլինես, ինձանի չատերու, հեներպեք ես, կեզ է չեմ տեսնելու, չի երկում, հենց ես սկսում եմ երկեր, ինքը սենց է, հետս դայնակցումը, հելա ուրիշ երկարի փորձենք, անտոշկա, անտոշկա, դավայ կապայց կարտոշկ, չեզ երկում, չեզ երկում, այդ հարս, այդ հարս, պամպերսը հանենք, եստա տրուսիք հակնենք, հա, տրուսիք հակնենք, որ հով-հով նստի իմ տղան, պամպերսը լվոնց ա պրջոք է, կաշ է, հան է հակիտ, ես գիշերվա պամպերսնա, հել է չեմ փոխել, ճիշտը որ ասեմ, որտե որ ինք արտնանում ա, ունի մի հատ պաբալ շոմույի ժամ, ու արտնանալուս մոտապես դեղ կես ժամը ընթացքում, ես սպասում եմ էդ ժամը անում ա, ինչ որ պետք ա նոր փոխում եմ, հա, բայց հելը ոնց էր չի արետ, ակշտո կպոխենք, որով հետև այդպես չի կարելի, այդպես լիքը մնալ, չի կարելի։ Հելը մեյած սրան նայք էլ, ուզումա գնա մտնի կրավատկայի արանքը, դե կրավատկան գիշերները պատից քաշում են, որ կպցնում եմ իմ տեղերին, չէ, այդ տղա, որ դու տեղ մտար, ես էլ քեզ չեմ կարանալու անեմ, մի մտի գիշերն է, մե պիլեսոս է, պոլին էլի սա խացի պշանքները, վայ Արտաշեսի, Արտաշեսի։ Դա ոյս քնացրեցին, հենց նոր Արտաշեսին դրել եմ Անահիտի ու Վաչակյանի մուտք ֆիլմը տայանայում, էր հայկական, ես էլ Տիկտոկը այդպես թերթում եմ, նայում եմ,
Իրական մարդ եմ դուրս եկա ձրնել, բայց Խորենի դասը ավելի շուտ ձգվեց, հակտո վեցի կոմերը նոր կկարողանամ դուրս գալ, իրար հետևից մի քանի դաս ունեի, խեցի, բայց դե ինչև է, երբ իր բարին էլ այդ շոքին էլ չեմ կարելի միատել արևա խորևը, իրիկունը բոլորով դուրս կգանք միական։ Լղջի չի օգնությամբ լղջել եմ, բլենդ չեմ արել եւ մի գդալ թթվածներ եմ ավելացնելու, շատ չեմ ուզում առաջի օրը լինի, որպեսզի հետևենք օրգանիզմի ռեակցիային, տեսնենք ոնց է ընթանում եւ այլն, նոր հետո քիչ-քիչ արդեն կշատացնենք։ Բա, այսպիսի պլաններ ունեմ։ Իմ համար ձմերուկ էի դրել, որ ուտեմ, ձերքի հետ էլ դավոյին ուտացնում եմ այս գրեչկան։ Ուզում եմ տեսնեմ ռեակցիան թթվածները, հասկանում ա որ նոր բան ա։ Հասկանում եմ։ Պերանինը դկեր հելը նոր, պուջուր, հելը չկերած էլի է բանանում, ուզում, հա։ Քոր սմետանա եմ տվել առաջի անգամ։ Ժողովուրդ ջան, չեք պատկերացնի ինչ եմ եկել, այս Արտաշեսս ուտում ա բադր ջան, կարտոշկա, սալատիկ, հացով, մի հատ է նրտերշիկ։ Պատկերացնում եք էդ իմ համար ինչ ուրախություն ա, ապրիմ տղեր, ուտում ենք ու դուրս գանք։ Ժողովուրդ ջան, զուգով ժամանակով մեզ հաջողվեց տնից դուրս գալ, Խորենի դասերը վերջացան ու հիմա իջնում ենք էդ ներքևի խանութը, որը իմ կարծիքով փակ ա արդեն։ Եթե տեսողական հիշողությունս ինձ չի դավաճանում, այս ժամերին իրանք արդեն փակ են լինում։ Դե եթե փակ լինի, ոչինչ չանած։ Ուրեմն այդպես է պետք։ Գնացել են աղբը թափելու, ես էլ հետևորդներից եմ հանդիպում, ովքեր ճանաչում են ինձ, բայց եմ որ ոչ իրենք են հասցնում ռեակցիա տան, ոչ ես եմ ռեակցիա տալիս, բայց արագ անցնում ենք, բայց զգում եմ, որ ճանաչել են։ Այս հատված ինձ հիշացնում այն հին թվերը, այդ յարմրկաներ, ինչ-որ առուծախ, ինչ-որ ույուտ կա մեջը, համեն ինչ-որ ավելի թափթփված ա վիճակ աստեղ կարծես։ Այն որ գնում եմ և հապակ եմ պահում մտքումս, հույս եմ դածում և հույս եմ թևածում, որ դոմյանին բաց ա, բայց ավաղ կարծեմ, թե այդ հույսը, որպես հույս էլ բիմնա։ Վայ, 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 խնդրում եմ, միատ նայք ես սրան ոնց բրնա, այդղա դու կնգնես, հրը նայք գոտին հանելա, խուլիկան, ժողովուր, դոմյանին բաց ա, ոնց որ թե գնացի ներս, միատ դիմակս դնեմ ու գնամ։ Ժողովուրդ ջան, ես մտա խանութ, գնեցի են ինչ-որ պիտի գնեմ ու են ինչ-որ կտեսնեք հետագայում, հիմա Խորենն ա մտնում, ուրի համար ուզում ա բումաժնիկ նայեմ մի հատ, ես եմ էլ իրան նվիրում, այդ բանում, էի չնդեմում կա, գիտեմ էլի որ ուզում ա, այսօր կինը ջոմ արդագնա։ Դեր սպասում ենք, աչկերը սավազ են լծվել, բայց մեկա սպասում ենք, այդ, այս կոմի, այս կոմի տասը վեջնի, այս խանութն են մտել, էի ընդեմ։ Սպասենք, տեսնենք, մի խանութ հեկա, որ կուզեմ մտնեմ, տեսնեմ, կհասցնեմ, թե կպակվի։ Պատուհանից հետևում եմ Խորենենց, կարծես թե երկու բումաժնիկ ա հավանել, շատ ուրախ եմ, որտեղ ինքը շատ դժվար ա գտնում էլ, ինչ-որ հավես բումաժնիկն է, գուցե նաև երեքը, չգիտեմ, տեսնենք, դու տեսել ես պապային ու Արտաշեսի, իրանք ընդրընկել են երանության գիտքը, նայում են, ճան։ Մոտեցա այս նմուշներին ժամացույցի ու տեսա, որ ընդեղ կա սպայդերմենով ժամացույց մանկական, Արտաշեսս մեկ-մեկ ասում ա ժամացույց եմ ուզում, որոշեցի, որ հարմար առիթա նաև իրա սիրած հերոսով Խորենին ցույց տվեցի, ասեցի վերցնի, հենա գնացել են վճարեն գան։ Ու
մի խոսքով, սպասում եմ ինձ։ Խորենը կհարցնեմ, եթե դեմ չլինի, իր գնաց դրամաբանակներն ինձ ցույց կտանես։ Տանը։ Մեզ էլ պայուսակ եմ տեսել, ուզում եմ Խորենին առաջարկեմ վերցնի իր համար, այս հեսա դուրս գա, եթե տեսնեմ այսօր բանը, բարի եմ շատ։ Արտաշես, մեզ ցույց կտաս մեզ, լավ, ոչինչ, վալա։ Ցույց կտաս մեզ քո ժամացույցը։ Ուղիղ պահի, տեսեք ինձ սիրի ժամացույցը այս սպայդերմենով։ Գույնը ես էլ էի տեսել, բայց շատ ուրախացա, որ կանաչա։ Գանց։ Մի հատ կնայես ինձ։ Պետք է մամանա շատ գունա։ Շատ ասազում շորերի հետ։ Շատ արևս։ Բարև Աշես։ Խորենին հետ ուղարկեցի սումկան ուսումնասիրելու, հիմա է դա նայում։ Արի, արի, առանց դիմակես, բալես, մի մտի։ Արտաշեսը բացահայտեց, որ ժամացույցը ունի լույսը, ինձ սիրուն է։ Խորես։ Ունի։ Այ։ Խորեն ու Արտաշեսը մտան սիզմոյի կանտինենտ, Արտաշեսը խաղալիք էր ուզել, դեռես քանի օր է ու ամեն օր ձգձգում ենք, այսօր էլ էլ կմտնենք առնեն։ Ոե, քեզ քորեկա։ Դա ոնե լաչկերը չռած նայում է շուրջը, տեսնի ինչ կա, ով կա, ինչ է, ինչ են ուզում, ինչ են ասում։ Հաճկը սա։ Արդեն տանենք, ուզեցի ցույց տամ Խորենի գնումները, առաջին էս տեսակ բումաշնիկա իր համար վերցրեն։ Երկրորդը էս տեսակ, ասում է շատ սիրուն է, ասենց բանը, բարխատն է ոնց որ լինի էլի։ Երրորդը էս տեսակ, որի շատ սիրունի կա։ Եվ վերցրել է այս պայուսակը։ Արժեքը ինչքան ասել, 4000 է, բավականին մաչելի է։ Ու այս կողքն էլ տեսնում եք USB-ի այդ բանի տեղ կա։ Ու խոսքով իրան շատ-շատ դուր էին եկել, են ինչ-որ ինքը գնել էր, բավականին գող էր մնացել։ Ու ամենակարևորը կարծում եմ դա է։ Այսպես։ Ինձ ամենաշատը սա դուր եկավ, որ ճիշտ ասեմ։ Խորենը մոտ սկսել է իր դասը, ինչպես կարող եք լսել ռուսերենի դասն է։ Սիթիում խորենենք Արտաշեսի հետ մտան առան ինչ-որ մի երկու տնային ուտելիքներ, հա, Արտաշեսի հետ գունավոր դանացներից, ինչ-որ պանիր եւ այլն։ Ես էլ մտա այնտեղ մի հատ խանութ կա, այդ խանութը, ու գնեցի մի քանի հետաքրքիր բաներ, բայց տեսնեք ավելի ուշեցում եմ ինտրիգաներ գցեմ, ոնց էլ ինչ ա գնել, բայց կտեսնեք, ուղղակի հետագայ վիդեո պիտի պատրաստեմ, այդ վիդեոյի մեջ էլ իրանք պիտի լինեն, հետո որ ասեմ այդ ժամանակ կհասկանաք, ասեք, «Ահ, հիմա հասկացանք»։ Այդ կող, հիմա եկել ենք Դավոս խաղում, Արտաշեսս կոնստրուկտորներ են առել երկու տուփ իր համար, քանդելա ոնց ա գլու խանում, դուք որ տեսնեք, մանրագույն դետալներ իմ տղան, ինստրուկցիան էլ բարդ, ես որ այդ ինստրուկցիան նայեմ, իմ համար չինարենա, ոչինչ չեմ հասկանում, ինքը իրա մի հատ ուտուրի քաթիկներով գլու խանում, լարի տեսնեմ, ժամացույցը թավանել էր իմ տղան, ոխ իմ հրաշք, դու ոնց ես տենց գլու խանում, ա, չի գիտեմ, ուղղակի երբի խելացի ես շատ, հա, ինձ էլ հատ ես թվում, բանապարին դավուն քնել էր, ենքան լավ էր, ոչ քնես, իթի չէին կարանալու մտնենք, սիում ես մամային, ամենա շատ մամային ես սիրում, ոս թե հա, պապան, պապան է, այդ ամենա շատ ում ես ես աշխարում սիրում, լեր կուսատ է, չէ, պարտադիր չի մեզնից լինի այդ ինչ-որ մեկը, բաբշե, տատիկ, պապիկ, ապերիկ, բոլորից ամենաշատ ում ես սիրում, դա ույն, միշտ է դա պատասխանը, քո ապերիկին ես սիրում, երբ ամենաշատը դա ույլ ունի, չէ, պաշտպանության, սիրո կարի, կոնժում այլ ինքի, դա, դա մա դա ույն, չես սիրում, ենքան ուրախ եմ, հո, արև, դե գնա միած սիրուն հավաքի, սաղ քո կոնստրուկտորները կնայինք վերջում, այդպես ժողովուրդ ջան, մանրապճեղը երկու կոնստրուկտոր ենք առել, ոնց հետաքին լինի, ինձ կոչնի չինի, արևս, խոսքով, ոյ, նստեմ գետնին, այս պուջուրի հետ, ամիքի, հա բատես, որ է կատուն, ինքան ծարավ է, ես ինչ աստեղ, դավուլի պամպերսն է, դուրս կալուց առաջ փոխել եմ, այդպես ատեղ մի, ու մայկան է դավիթի,
Այդպես։ Դուս գալուց հետո որ տուն ես գալը, սա խառնա, չէ՞, նում, եթե մամա տարագ էս, արագ դուրս եկան, որ խանութները չփակվեն։ Հիմա դից մարդա մեկին նայեք։ Ուջուշ։ Ինչ կա։ Քեզ ցույց տամ, հեսա կգամ ցամ ջան, բոտիկներ դուղի դավո։ Գիտեք, չէ, որ ջանս քո սանգ է, որ լավ բաներ եմ առել, բայց չեմ օգտագործելու դեռ, այդպես պիտի դնեմ վերևը, որ հավեսա, որ լավ չես ուսումնասիրեցնում, հետո որ հանմես, ոնց որ լրիվ նորից տեսնես իրանց, էլի, դա համար իմ համար էլ ա, չեմ նայելու մանրամասն, որովհետև արագ-արագ եմ առել, շատ չեմ ուսումնասիրել, ու ինքս էլ ոնց որ իմ համար էլ ա եղել, անակնկալ իրանց տեսքերը. Իմ սիրուն բոլալ նստած եմ նայեք, մի տոտոն ճոլելու մի կող, ոյ ես մին իմ քեզ, տոտիկո ուղի մերնեմ ճանիտ. Հեսա տոտոյ ուղեմ, չեմ սիրուն որտես թեքվումը. Հետ ինչ հա? Դրակոն. Հա, դրակոն հա, այ կուբիկը մի մտ չվ բերանետ. Ապսը Հուսամ, որ ձեզ ինչ-որ չապով հետաքրքիր եղավ, ինչ-որ չապով հավես, իսկ մենք կհանդիպենք հաջորդ վլոգում։